Первая выставка недвижимости Армении в Москве. Арарат Парк Хаят. 12 и 13 апреля. Приходите. Բարի երեկո, եթերում է Հորիզոնի գլխավոր թողարկումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունում տեղի է ունեցել հակակոռուպցիոն քաղաքականության խորհրդի հերթական նիստը։ Օրակարգում ընդգրկված է եղել կոռուպցիայի կանխարգելման ոլորտում իրականացված աշխատանքների ներկայացումը։ Վարչապետն ընդգծել է, որ հակակոռուպցիոն քաղաքականության իրականացման կարևորագույն նախադրյալներից է ոչ միայն քաղաքական կամքը, այլ նաև ինստիտուտների զարգացումը։ Նիկոլ Փաշինյանը շեշտել է, որ խնդիրը շատ ավելի գլոբալ է և չի վերաբերում միայն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին։ Այն, ըստ վարչապետի, պետք է նաև դիտարկել դատաիրավական համակարգի համատեքստում և սոցիալ-հոգեբանական ոլորտում։ Այս առումով Նիկոլ Փաշինյանը կարևորել է հակակոռուպցիոն կրթության քաղաքականությունը և ընդգծել, որ ժամանակին ռազմավարական որոշումներ են կայացվել պետական գերատեսչություններում հակակոռուպցիոն ընկալումների մեծացման նպատակով հաղորդակցություն ապահովելու ուղղությամբ։ Վարչապետի խոսքով դրա կարիքը միանշանակ կա, որովհետև մարդկանց իրազեկվածությունը կոռուպցիայի և նրա տարբեր դրսևորումների մասին ամեն անգամ և որոշակի պարբերականությամբ թարմացնելը շատ կարևոր է։ Այս առումով կարևոր եմ համարում նաև, որ մեր օրենսդրությունների փոփոխությունները մեր գերատեսչություններում մենք կարողանանք պաշտոնյաներին և այն մարդկանց, ում դա վերաբերվում է, կոմունիկացնենք։ Մենք պետք է ճկուն լինենք, իրոք այո, որոշումներ կայացնենք, հետո գնանք տեսնենք կյանքում այդ որոշումը ինչ խնդիր է բերում, վերադառնանք, որովհետև չի լինելու մի կետ, որ մենք ասենք վերջ, մենք աշխատանքը ավարտվեցինք, այլևս ամեն ինչ արված է։ Մեր ընկալման մեջ էդ էլ պետք է փոխվի, որ կոռուպցիայի դեմ պայքարը ինքը իրադարձություն չի, ինքը պրոցես է, որը պետք է անընդհատ շարունակվի։ Կառավարությունում անցկացված նիստին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահի պարտականությունները կատարող Մարիամ Գալստյանը զեկուցել է կոռուպցիայի ռիսկերի գնահատման և կառավարման համակարգում պիլոտային մեթոդաբանությունների ներդրման, օրենսդրական կարգավորումների, բարեվարքության ուսումնասիրությունների համակարգում օրենսդրական փաթեթի ընդունման և դրա հետ կապված ընդհանուր միտումների վերաբերյալ։ Անդրադարձ է կատարվել նաև կուսակցությունների ընթացիկ ֆինանսական գործունեության վերահսկողության ուղղությամբ իրականացված աշխատանքին, հանրային պաշտոն զբաղեցնող անձանց, հանրային ծառայողների բարեվարքության համակարգում ներդրված օրենսդրական փոփոխություններին։ Մանրամասներ են ներկայացվել նաև մասնավորապես հայտարարագրերի վերլուծության, ծանուցման գործընթացների արդյունքների վերաբերյալ։ Մարիամ Գալստյանը ներկայացրել է նաև թվայնացման ուղղությամբ իրականացված աշխատանքները, խոսել հայտարարագրերի էլեկտրոնային համակարգի, կուսակցությունների ֆինանսական հաշվետվության, կոռուպցիայի կանխարգելման հիմնադրամի էլեկտրոնային հարթակի, հակակոռուպցիոն կրթության էլեկտրոնային հարթակի մասին։ Այս հարցերի շուրջ ծավալվել է քննարկում։ Խորհրդի անդամները խոսել են հանձնաժողովի գործունեության մեխանիզմների շարունակական զարգացման, բարեվարքության համակարգի կատարելագործման, հայտարարագրման համակարգի բարելավման թեմաների շուրջ։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հրավերով մեր երկրում է Վիետնամի Ազգային ժողովի նախագահ Չան Թան Մանի գլխավորած պատվիրակությունը։ Այցի շրջանակում կայացել է Վիետնամ-Հայաստան կլոր սեղան քննարկում, որին մասնակցել և բացման խոսքով հանդես է եկել Ազգային ժողովի նախագահի տեղակալ Հակոբ Արշակյանը։ Արշակյանի գնահատմամբ բարձրաստիճան այս այցը նոր ազդակ կհաղորդի Հայաստանի և Վիետնամի միջև թե տնտեսական, թե կրթամշակութային և թե քաղաքական կապերի զարգացմանը։ Իր հերթին Վիետնամի Ազգային ժողովի նախագահ Չան Թան Մանը համոզմունք է հայտնել, որ Հայաստանը կարող է կամուրջ լինել Վիետնամ-ԵԱՏՄ շրջանակում, ինչը փոխադարձ արդյունավետ կարող է լինել։ Միջոցառմանը մասնակցել են Հայաստանի կառավարության անդամներ, Վիետնամի կառավարության և Ազգային ժողովի ներկայացուցիչներ, երկու երկրների գործարարներ։ Քննարկվել են երկու պետությունների միջև տնտեսական կապերի ակտիվացման, նոր նախաձեռնությունների իրականացման հեռանկարները։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը հանդիպում է ունեցել Վիետնամի փոխվարչապետ Չան Հոնգ Հայի գլխավորած պատվիրակության հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են մասնավորապես առևտրատնտեսական հարաբերությունների խորացման հնարավորությունները, այդ թվում ԵԱՏՄ-ի և Վիետնամի միջև ստորագրված ազատ առևտրի համաձայնագրի կիրարկման շրջանակներում։ Անդրադարձ է կատարվել նաև բարձր տեխնոլոգիական արդյունաբերության ոլորտում հնարավոր համագործակցությանը, ինչպես նաև զբոսաշրջության զարգացման նպատակով մարդկանց և գործարար շրջանակների շփումների ակտիվացման անհրաժեշտությանը։ Գյումրիի ավագանու արտահերթ ընտրություններին մասնակցած քաղաքական ուժերից քվեարկության արդյունքների վերաբերյալ թիվ 31 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը բողոք դիմումներ չի ստացել։ Բայց ամեն դեպքում ընտրատարածքային հանձնաժողովը որոշել է 82 տեղամասերից վերահաշվարկել 7-ի քվեաթերթիկները, քանի որ հանձնաժողովների կազմած արձանագրություններում նկատել են տեխնիկական թերություններ։ Վերահաշվարկին ընտրությանը մասնակցած 9 քաղաքական ուժերից 3-ի ներկայացուցիչներն էին ներկա։ Հանձնաժողովականները վիճակահանությամբ ընտրեցին, թե 7 տեղամասերից որոնց քվեաթերթիկների պարկերը պետք է բացեն, և վիճակվեց 22, 66 և 78 տեղամասերից սկսել։ Սահմանադրական օրենքով, մեր ընտրական օրենսգրքով առաջին հերթին վերահաշվարկեն, պետք է վերահաշվարկվեն, եթե մենք ունենայինք վերահաշվարկի դիմում բողոքներ, քանի որ չունենք, երկրորդ հերթին արվում է մեր վիճակահանությամբ արած տեղամասերը, այնպես որ 7 տեղամաս ենք մենք վերահաշվարկ անելու, սկսում ենք 22-ից։ 31-ի 22 ընտրատեղամասում ընտրացուցակներով հաշվառված 1919 ընտրողից քվեարկությանը մասնակցել է 677 ընտրող, այսինքն կեսից էլ պակաս։ Հետևաբար էլեկտրոնային տպիչ սարքը տրամադրել էր նույնքան քվեարկության կտրոն։ Տեղամասային հանձնաժողովը ճիշտ էր հաշվել չօգտագործված ինքնասոսնձվող դրոշմանիշների թիվը, բայց կազմած արձանագրության հետ չէր համընկնում տարածքային հանձնաժողովի տված լրացուցիչ կտրոնների թիվը։ Դրանք յուրաքանչյուր տեղամասին 100 հատ է հատկացվում, որոնք թիվ 22 տեղամասում չէին օգտագործվել, բայց ձևաթղթի վրա նշել էին տրամադրված քանակից մեծ թիվ։ Սա իհարկե տեխնիկական խնդիր էր, որը քվեարկության արդյունքների վրա չի ազդել, բայց շտկելու համար վերահաշվարկ էր պահանջել։ Դրա համար պարկը էս անհամապատասխանությունը համար բացեցինք մենք։ Մենք իրավունք չունենք, մենք գիտեինք ինչի ունի հարցը, բայց մենք իրավունք չունենք մեր ձեռքով ուղղել։ Թիվ 31-ի 22 տեղամասային հանձնաժողովը քվեների հաշվարկն անելիս 9 քվեաթերթիկ անվավեր էր համարել դրանց վրա գրիչով նշան ունենալու կամ պատռված լինելու պատճառով։ Տիգրան Ղազարյանը սա համարեց տեղամասային հանձնաժողովի սխալը և հիշեցրեց, որ տեղամասային հանձնաժողովների անդամներին դասընթացների ժամանակ բազմիցս է բացատրվել, թե որ դեպքում է քվեաթերթիկը անվավեր ճանաչվում։ Անվավեր համարվում է այն թերթիկը, որը սահմանված նմուշի չէ ու վերեն կա նշում։ Մի տեսիկ սպես է եղնի, այսպես։ Վերեն նշում չէ եղնի, սիկ անվավեր չէ։ Չէ։ Չէ, անվավեր չէ։ Ես ձեզ ուղղակի կտացից է։ Եթե ամբողջականությունը խախտված եղավ, այսինքն ինքը լրիվ տրված եղավ, այդ ժամանակ ինքը ոչ սահմանված նմուշի է, էլի անվավեր չէ։ Պատռված կամ թե վնասված, բայց ամբողջականությունը չկորցրած առանց նշումների քվեաթերթիկներ տեղամասային հանձնաժողովի որոշմամբ անվավեր էին ճանաչվել։ Խոսքիս վրա, ժողովուրդ ջան։ Նայեք, ոչ մի նշում չկա վերել, ոչ գրիչով, ոչ բանով։ Տեսեք, այն մեկի վրա գրիչով նշում կար։ Նիկ անվավեր է։ Սիկ վավեր է, ժողովուրդ ջան, կարող եք նկարեք, բոլորի ցույց տալ։ Սիկ վավեր թերթիկ է։ Կարող է ծրարի միջից քաշել են, հանելուց պատռվել է։ Անվավեր համարված 9 քվեաթերթիկներից 6-ը թիվ 31 ընտրատարածքային հանձնաժողովի նախագահը վավեր ճանաչեց ու ըստ քվեաթերթիկների համարների 5 թեկնածուների վերադարձրեց իրենց օգտին քվեարկած ձայները։ Երկու հատ ավելացավ քաղաքացիական պայմանագրին, մի հատ կոմունիստական կուսակցությունին, հինգերորդը Արտյոմն էր։ Հասկից։ Հասկին ավելացավ, մի հատ ավելացավ Եվրոդաշինքից, Եվրոդաշինքին, մեկն էլ իմ հզոր համայնքին։ Վերահաշվարկից հետո 31-ի 22 տեղամասում վավեր քվեաթերթիկների թիվն ընդամենը 6-ով ավելացավ։ Քաղաքական բոլոր ուժերի օգտին քվեարկած թերթիկների քանակը համապատասխանում էր կազմած արձանագրությանը։ Տեղամասերի մեծ մասում հանձնաժողովների անդամների քվեարկության ընթացակարգին կիսատ-պռատ տիրապետելու, պարտականությունների չիմացության պատճառով են խնդիրներ ստեղծվել, եւս մեկ անգամ շեշտեց Տիգրան Ղազարյանը։ Ըստ նրա, չնայած ընտրություններից առաջ անցկացված վերապատրաստումներին, տեղամասային հանձնաժողովների մեծ մասի պատրաստվածությունը գնահատվում է անբավարար։ Ես ինչ ելեմ, որ չեն գիտեն։ Դասընթացները 10 անգամ իրանց այդ բանը ասել են։ 10 անգամ։ Դասընթացները նախագահ քարտուղարները 3 անգամ դասընթաց են եղել։ Որ չի Այդ հանձնաժողովներն է մեր մեղավորությունը չէ, էլի։ Ոչ ես դասընթաց եմ տվել, ոչ է քննություն եմ վերցրել։ Ազգային ժողովի խմբակցությունները, ում որ նշանակել են, իրանք էլ թող ընձիգը տվա պատասխանատվություն կրեն։ Վերահաշվարկի առաջին օրը թիվ 31 տարածքային ընտրական հանձնաժողովը հասցրեց բացել ու վերանայել 3 տեղամասերի քվեաթերթիկների հաշվարկն ու փաստաթղթերի կազմումը։ Սխալմունքներն ու բացթողումները էական ազդեցություն չունեցան քաղաքական ուժերի հավաքած քվեների վրա։ Մյուս 4 տեղամասերի վերահաշվարկը թիվ 31-ում ավարտելու են այսօր մինչև ժամը 18-ը։ Ընտրական օրենսգրքով է սահմանված ժամկետները։ Մարինե Տերբինյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Եվրոպական խորհրդարանի լիագումար նիստում ընդունվել է Եվրամիության ընդհանուր արտաքին և անվտանգության քաղաքականության և Եվրամիության ընդհանուր անվտանգության և պաշտպանական քաղաքականության վերաբերյալ տարեկան զեկույցները։ Զեկույցներով Եվրոպական խորհրդարանը վերահաստատում է իր սկզբունքային դիրքորոշումը Հայաստանի վերաբերյալ ու ողջունում Հայաստանին խաղաղության պայմանագիրը վերջնական տեսքի բերելու ջանքերի համար։ Խորհրդարանը Ադրբեջանից պահանջում է պաշտպանել Լեռնային Ղարաբաղի հայկական մշակութային ու կրոնական ժառանգությունն ու ազատ արձակել 23 հայ պատանդներին։ Եվրոպական խորհրդարանի պատգամավորները կոչ են անում պատժել բոլոր նրանց, ովքեր սպառնում են Հայաստանի տարածքային ամբողջականությանը։ Զեկույցները ողջունում են նաև Եվրոպական խաղաղության հիմնադրամից Հայաստանին տրամադրված օժանդակությունն ու կարևորում Հայաստանում տեղակայված Եվրամիության դիտորդական առաքելության դերը։ Խորհրդարանը ողջունում է նաև հարաբերությունների կարգավորմանն ուղղված Հայաստանի և Ադրբեջանի ջանքերը և հիշեցնում, որ հարաբերությունների նորմալացումն ու սահմանազատումը պետք է իրականացվեն Ալմաթայի հռչակագրին համահունչ։ Եվրոպական խորհրդարանի պատգամավորները պահանջում են Եվրամիությունից դադարեցնել Ադրբեջանի հետ էներգետիկ համագործակցության հուշագիրը, Եվրամիության անդամ երկրներին կոչ անում դադարեցնել Ադրբեջանին տրամադրվող տեխնիկական, անվտանգային ու ֆինանսական աջակցությունը։ Հայաստանում Եվրամիության առաքելությունը նշել է 5000-րդ պարեկությունը, այս մասին հայտնել է հենց Եվրամիության առաքելությունը։ Գրառման մեջ մասնավորապես ասված է. Հայաստանում առաքելության հիմնադրումից ի վեր մենք հավարտել ենք մեր 5000-րդ պարեկությունը, մեր հանձնառությունն է աջակցել տարածաշրջանում խաղաղությանը։ Շնորհակալ ենք մեզ վստահելու համար, ասված է առաքելության տարածած հաղորդագրության մեջ։ Առաքելությունն իր գործունեությունը սկսել է 2023 թվականից։ Այս տարի Եվրամիությունը 2 տարով երկարացրեց առաքելության ժամկետը։ Բեռլինի ու Բաքվի սկանդալի ֆոնին Գերմանիայի նախագահը Բաքու մեկնեց։ Սկանդալի պատճառն այն էր, որ իր Instagram-ի էջում նա Արցախի դրոշն էր հրապարակել։ Գերմանական կողմը ներողություն խնդրեց, բայց նաև ասաց, որ Ադրբեջան այցը կարևոր է ինչպես երկկողմ, այնպես էլ տարածաշրջանում խաղաղության հարցերը քննարկելու համար։ Ֆրանկ Վալտեր Շտայնմայերը Բաքու մեկնեց Երևանից։ Այստեղ նա հանդիպում էր ունեցել Հայաստանի նախագահի, վարչապետի, ամենայն հայոց կաթողիկոսի հետ։ Հայաստանյան տարբեր հանդիպումների ընթացքում նա թե խաղաղության համաձայնագրի ստորագրման հարցին էր անդրադարձել, թե նաև Բաքվում պահվող ռազմագերիների ազատ արձակմանը։ Ու մինչ Բաքվում կսկսվեին պաշտոնական հանդիպումները, Ֆրանկ Վալտեր Շտայնմայերը Բաքվում շահիդների պուրակ է այցելել։ Ապա հանդիպում ունեցել երկրի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Սրան նախորդել էր Բեռլինի և Բաքվի միջև դիվանագիտական սկանդալ։ Բանն այն է, որ նախագահի պաշտոնում առաջին անգամ Հայաստան կատարած պաշտոնական այցի ժամանակ Գերմանիայի նախագահը Instagram-ի իր պաշտոնական էջում հրապարակել էր Արցախի դրոշի լուսանկարը, բայց ադրբեջանական կողմը աղմուկ էր բարձրացրել։ Ի վերջո դիվանագիտական աղմուկը հարթվեց ու Շտայնմայերը Ադրբեջանում խոսեց խաղաղության համաձայնագրից։ Բայց մինչ այդ ասել էր, թե իրենք Լեռնային Ղարաբաղը ադրբեջանական տարածք են համարում։ Ապա խոսել խաղաղության պայմանագրի ստորագրման հեռանկարների մասին։ Մեծ քայլ է արվել և ես կողմերին շնորհավորում եմ խաղաղության պայմանագրի տեքստի համաձայնեցման առթիվ։ Այսօր նախագահ Ալիևի հետ զրույցի ընթացքում ես հույս եմ հայտնել, որ մոտ ապագայում մենք կարող ենք դառնալ խաղաղության պայմանագրի ստորագրման ականատեսը։ Դա կհանգեցնի կայուն խաղաղության։ Ես կոչ եմ անում կողմերին, չնայած բարդություններին և մարտահրավերներին, բաց չթողնել այս հնարավորությունը։ Ադրբեջանի նախագահն էլ խաղաղության մասին այսպես խոսեց։ Պատերազմում տարած մեր պատմական հաղթանակը ճանապարհ հարթեց դեպի խաղաղության բանակցություններ։ Կարծում եմ, որ Ադրբեջանի եւ Հայաստանի դիրքորոշումները խաղաղության հաստատման հարցում բավական մերձեցել են։ Հայաստանը այն ստորագրելու բանակցություններ սկսելու առաջարկ արել է դեռ շաբաթներ առաջ, բայց ադրբեջանական կողմը համաձայնեցված տեքստից բացի նոր պահանջներ առաջադրեց, որոնք վերաբերում են Մինսկի խմբի լուծարմանը եւ Հայաստանի Սահմանադրությունը փոխելուն։ Այսօր Ալիևը դրանք դարձյալ կրկնեց։ Իբր թե այդ երկու պայմանները եթե կատարվեն, խաղաղության պայմանագրի ստորագրման համար ոչ մի խոչընդոտ չի լինի։ Ու հիմա գնդակը Հայաստանի դաշտում է։ Չնայած այս հայտարարություններին, վերջին շրջանում Ադրբեջանը պարբերաբար ապատեղեկատվություն է տարածում հայկական կողմին մեղադրելով իբր հրադադարը խախտելու մեջ։ Ու ճիշտ այն օրը, մարտի 31-ին, երբ Գերմանիայի նախագահ Ֆրանկ-Վալտեր Շտայնմայերը Հայաստանում էր, ադրբեջանական զինուժը կրակեց Սյունիքի մարզի Խնածախ բնակավայրի ուղղությամբ, ինչի հետևանքով մեկ տուն վնասվեց։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն։ Ավարտվեց Հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո կվերադառնանք նոր տեղեկատվությամբ։ Դուք դիտում եք հեռանկարը։ Գյումրիում իրավիճակը շարունակում է անկանխատեսելի մնալ։ Ով կդառնա ի վերջո Հայաստանի մեծությամբ երկրորդ քաղաքի ղեկավարը։ Ընդդիմությանը կհաջողվի գալ ընդհանուր հայտարարի, թե իշխանությունը կստանձնի այդ պաշտոնը։ Այս եւ այլ հարցերի շուրջ կզրուցենք Պառլամենտարիզմի զարգացման միջազգային կենտրոնի համահիմնադիր Գոհար Մելոյանի հետ, նա եւս իր գործընկերների հետ դիտարկել է այդ ընտրությունները։ Տիկին Մելոյան, նախ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ինչու ըստ ձեզ ընդդիմությանն ի վերջո չի հաջողվում համախմբվել, որովհետև այս դեպքում բոլորի միավորումը կնշանակի, որ Գյումրին կունենա ընդդիմադիր քաղաքապետ։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Մի քիչ իմ տիրույթում չի գտնվում այս պահի դրությամբ այս հարցի պատասխանը։ Ինչպես հասկացանք, նախ ներկայացնեմ, հա, ընտրական օրենսգիրք սահմանադրական օրենքով մանդատների նախնական հաշվարկ իրականացրել ենք ու հետևյալն է պատկերը՝ քաղաքացիական պայմանագիրը ստանում է 14 մանդատ, ու արդեն ընդդիմադիր ուժերը՝ կոմունիստական կուսակցությունը 8 մանդատ, մեր քաղաքը 6 մանդատ, իմ հզոր համայնքը 3 մանդատ եւ Մայր Հայաստանը 2 մանդատ։ Այո, այս իրավիճակում այնպես է ստացվել, որ պետք է բոլորը համատեղեն իրենց ուժերը, որպեսզի հնարավոր լինի ընտրել միասնական քաղաքապետ։ Մի քանի ուժերի ներկայացուցիչ նախապես հայտարարել էին, որ իրենք իրենց կողմ ձայները կտան այն ուժի օգտին, ով առավելագույն ձայն կհավաքի, եւ դեռևս ինչքան ինձ հայտնի է, դեռ մեկ թեկնածու չի հրապարակել իր որոշման մասին։ Ի դեպ, որոշման համար անպայման չէ, որ կոալիցիոն փաստաթուղթ կազմվի, հուշագիր կնքվի, ընդ որում նշենք, այդ մեկ ուժը դաշինքի տեսքով է հանդես գալիս եւ հավանական է, որ դաշինքի մեջ մտած մեկ այլ ուժը իր երկու ավագանու անդամների ձայները բաշխի։ Հիմա ըստ էության գնդակը արդեն իրավական տիրույթից վերացարկվել է, քաղաքական որոշման տիրույթում է եւ բոլորս միահամուռ կերպ սպասում ենք որոշմանը, բայց պետք է ընդգծենք, որ եթե նախնական արդյունքները հրապարակված փոփոխության չենթարկվեն, մոտակա ապրիլի 16-ին նոր կայանալու է ավագանու առաջին նիստը եւ ապրիլի 16-ը այն վերջնաժամկետն է, որի ընթացքում կարող են որոշումները փոփոխության ենթարկվել, ուստի պետք է հետևենք այս ընթացքին։ Իրավական տիրույթում, եթե ստեղծվի այնպիսի մի իրավիճակ, որ Մարտու Գրիգորյանը չմիանա Վարդան Ղուկասյանին, ինչ կստացվի։ Ընթացակարգը հետևյալն է, ըստ մեր օրենսդրության, հետևյալ պրոցես է տեղի ունենալու։ Ապրիլի 16-ին հրավիրվում է անդրանիկ նիստը։ Նիստի ընթացքում պետք է ընտրվի համայնքի ղեկավարը։ Համայնքի ղեկավար ընտրվում է, ներկայացվում են թեկնածուները եւ ընտրված է համարվում առավելագույն կողմ ձայնը, 50+ կողմ ձայն ստացած թեկնածուն, այսինքն եթե առաջնորդվում են կանխավարկածով, որ ավագանին հստակ ունի 33 մանդատ, պետք է առնվազն 17 ավագանի կողմ քվեարկի մեկ թեկնածուի։ Եթե դիտարկում ենք իրավիճակը, որ առաջին նիստին չի ընտրվում որևէ թեկնածու, բացարձակ մեծամասնությամբ, հրավիրվում է երկրորդ փուլ։ Երկրորդ փուլին ընտրված է համարվում այն թեկնածուն, որն առավելագույն կողմ ձայներ է ստանում։ Այստեղ բավականին ապատեղեկատվության տեղիք տվեց այն համոզմունքը, որ եթե առաջի փուլում չի ընտրվում ընդդիմության թեկնածուն, ապա երկրորդ փուլով անմիջապես իշխող ուժի թեկնածուն կընտրվի, սակայն այստեղ էլ մի բայց կա, ու գոյություն ունի ավագանու նիստերի իրավազորության հարց։ Ավագանու նիստը պետք է կարող է կայանալ քվորում, որ այն դեպքում, երբ քվորում կա, իսկ այդ քվորումի համար կրկին անհրաժեշտ է առնվազն կեսից ավելի 17 ավագանու անդամների ներկայությունը նիստին։ Հետևաբար հետևյալ սցենարն էլ է առկա, եթե որևէ միասնական թեկնածու չի լինում, հնարավոր է նաև, որ ընդդիմությունը չապահովի իրավազորությունը նիստերի և այդ երկրորդ փուլին չհասնի իրավիճակը, սակայն եթե երկու շաբաթվա ընթացքում անդրանիկ նիստից հետո չի հրավիրվում ավագանու նիստը, երկու շաբաթյա ժամկետը սպառվելուց հետո վաղաժամ դադարեցվում են ավագանու լիազորությունները և նշանակվում է արտահերթ ընտրություն։ Քանի որ ընտրական օրենսգիրք է փոփոխվել, որը որ պետք է ապրիլի 1-ից գործեր, իսկ ընտրությունները ըստ էության մարտի 39-ին էին։ Այսինքն ընտրությունները տեղի ունեցան հին օրենսգրքով, իսկ առաջին նիստը ապրիլի 16-ին է։ Հիմա ապրիլի 16-ին նոր օրենսգիրք է գործելու, ես նկատի ունեմ ընտրությունը դա կապ ունի բաց, փակ քվեարկությամբ է լինելու, ինչպես է տեղի ունենալու։ Տեսեք, փոփոխությունները գործում են այդ պահի դրությամբ, եթե վերաբերում են բուն ընտրական գործընթացին և քվեարկության օրը ձևավորմանը, գործում են հին կարգավորումները, որոնք դեռ մինչ ապրիլի 1-ը ուժի մեջ չէին մտել։ Եթե արդեն ընթացակարգային նոր փոփոխություններ են լինում ավագանու ձևավորման հետ կապված, որոնք արդեն ուժի մեջ էին մտնում ապրիլի 11-ից, գործում են արդեն ապրիլի 11-ից ուժի մեջ մտած կարգավորումները։ Ես ներկայացրել եմ այդ համամասնության մեջ, հա, ընթացակարգը։ Իսկ այս դեպքում փակ, թե ընտրությունը, քաղաքապետի ընտրությունը փակ է լինելու, թե բաց է լինելու։ Եթե չեմ սխալվում, փակ է լինում քաղաքապետի ընտրությունը, ձայների համամասնությունը, եթե չեմ սխալվում։ Տիկին Նուրյան, դատախազությունը քրեական վարույթ է նախաձեռնել Վարդան Ղուկասյանին վերագրվող ձայնագրության առնչությամբ։ Ինչ սցենարներ կարող է սպասվել այս քրեական վարույթից ելնելով։ Տեսեք, սա ևս բավականին մտահոգիչ է, որովհետև, ինչպես նշեցինք, մենք Պարլամենտարիզմի զարգացման միջազգային կենտրոնը ՀԱՅԱՔՎԵ նախաձեռնության հետ համատեղ ողջ ընտրական գործընթացի նկատմամբ դիտորդական առաքելություն ենք արել։ Դիտորդական առաքելությունը վերահսկել է ողջ և դիտորդության պես դիտարկել է ողջ պրոցեսը ընտրական, թե նախընտրական քարոզչության շրջանում և թե հենց բուն քվեարկության օրը, և բազմաթիվ խախտումներ ենք արձանագրել։ Բավականին մտահոգիչ էր հենց իրավապահ մարմինների անհամաչափ միջամտությունը տարբեր ընդդիմադիր թեկնածուների նկատմամբ, և երբ ամբողջապես պրոցեսը դիտարկում ես, այդ միջամտությունը օրինաչափություն ուներ, հա, հենց դեռևս նախընտրական քարոզչությունը անգամ չմեկնարկած, նույն Վարդան Ղուկասյանը իր թիմակցի հետ շատ բիրտ ուժի կիրարկմամբ բերման էր ենթարկվել դրանից, հետո Ռուբեն Մխիթարյանը հենց քարոզչության պիկին հրավիրվել էր քննչական կոմիտե և ստիպված Գյումրուց ժամանել էր Երևան մի անհեթեթ գործով, ոչ առնչելի։ Դրանից հետո ընդամենը 3 օր առաջ նախընտրական քարոզչության էլի պիկին երկու դաշինքներ առավոտյան մուտք գործեցին իրավապահ մարմինները օպերատիվ հետախուզական աշխատանքներ իրականացնելու միտումով և բերման ենթարկեցին չորսական թեկնածուներ երկու ուժից։ Ընդ որում, մտահոգիչ էր այն, որ ու աննախադեպ էր նաև, որ մի թեկնածուի երկու մերձավոր ազգականներ բերման ենթարկվեցին, թե հայրը, թե որդին։ Այս դեպքում նաև նմանաբնույթ միջամտություն իրավապահ մարմինների կողմից տեղի ունեցավ հենց քվեարկության օրը, երբ առևանգվել էին բառից բուն իմաստով տարեց կանայք, 75-ամյա տատիկ, 90-ամյա տատիկ, և ժամեր էին անցել, չէին կարողանում իրենց թիմակիցները տեղորոշել, թե որտեղ են այս կանայք գտնվում, ու ստիպված մի կերպ փաստաբաններին հաջողվել էր մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի միջամտությամբ և աջակցությամբ գտնել իրենց տեղակայման վայրը։ Նման բնույթի բերման ենթարկելը անվանում ենք առևանգում, որովհետև մարդկան հստակ մեր ոստիկանության մասին օրենքը, ոստիկանության ծառայության, այլ իրավապահ մարմինների գործունեությունը կարգավորող օրենսդրությունը ունեն սահմանած ընթացակարգեր, թե ինչպես են մարդկանց բերման ենթարկում, և որևէ կերպ մարդկանց անհետ ուղղությամբ անհասկանալի պահի տանելը ու չիրազեկելը այդ մասին ու փաստաբանին տեղեկատվություն չտրամադրելը այդ օրինական մեխանիզմների մեջ չի տեղավորվում։ Այսինքն խնդիրը ոչ թե բերման ենթարկելն էր, այլ այն ձևը, որով որ բերման են ենթարկել։ Այո, տեսեք, որևէ կերպ ես կամ մեր կազմակերպությունը բնավ չենք պնդում, որ եթե առկա է հանցագործության մասին որևէ տեղեկատվություն, երբ թե առկա է փաստ, հանցագործության հատկանիշներ, բնավ ակնհայտ է եւ մեր կողմից եւս ակնկալելի է, որ իրավապահ մարմինները պետք է միջամտեն, իրավապահ մարմինները պետք է օպերատիվ հետախուզական գործողություններ ծավալեն, բայց այդ գործողությունները պետք է տեղավորվեն մեր սահմանադրությամբ սահմանված համաչափության տարրերի ներքո եւ որոշակիության սկզբունքի ներքո։ Մեր պնդումը, դիտարկելով ողջ ընտրական պրոցեսը, գալիս է նրան, որ իրավապահ մարմինների միջամտությունները անհամաչափ են եղել եւ ոչ տեղին ու խախտելով համ քարոզչության շրջանակները, համ ընդդիմադիր ուժերի նկատմամբ անհամաչափ, անհավասար պայմաններ ստեղծել, որովհետեւ միևնույն ժամանակ քվեարկության օրը մենք տարբեր արձանագրումներ ենք արել, ինչպես են նույն իշխող ուժի վստահված անձինք բաց քվեարկության դրդում, ակնհայտ քարոզչություն իրականացնում, միջամտում պրոցեսին, ինչպես են դրսի հատվածում, երբ իրավունք չունեն գտնվելու, հա, քարոզիչներ գտնվում ցուցակներով ուղղորդում մարդկանց։ Ես բազմաթիվ տեսանյութեր ունեմ, որոնք դեռևս չեմ էլ հրապարակել դիտորդության շրջանակներում։ Ու այս դատախազություն։ Իհարկե, շուտով մենք զեկույց ենք պատրաստում Կենտրոնական ընտրական հանձնաժողով, բավականին ծավալուն զեկույց է լինելու, եւ դրա շրջանակներում նաեւ մեջը ընդգծելու ենք, որպեսզի բոլոր հնարավոր հանցագործության հատկանիշները, որոնք ներկայացված են, գործերի նախաքննման հիմք հանդիսանան եւ հարուցման։ Ու այս բոլոր թվարկածս պարագաներում եւ տեղում անմիջապես մենք դիմում ենք ոստիկանության ծառայակիցներին, որևէ դեպքով քաղաքացիները ակնհայտ ապօրինի գործողություններ ծավալող բերման չենթարկվեցին եւ անգամ չմեկուսացվեցին տարածքից։ Երբ ունենք այս երկու զուգահեռ իրականությունները, ակնհայտ է, որ միջամտությունը անհամաչափ է եւ անհարկի, առավել եւս տարեց կանանց պարագայում, քանի որ ակնհայտ է, հա, որ նրանց անմիջապես տենց բիրտ ու անհայտ ուղղությամբ մեկուսացնելու անհրաժեշտությունը բացակայում է։ Տիկին Մելոյան, այդ դուք խախտումների մասին թվարկեցիք մի շարք խախտումներ, այդ խախտումները, երբ որ ընդհանուրի մեջ դիտարկում եք, արդյոք դրանք կարող են արդյունքների վրա վճռորոշ դեր ունենալ։ Ես կարծում եմ, ինչ որ չափով այո, ունեցել են դեր, որովհետև կար հստակ, ինչպես մենք դիտարկել ենք, նախ առաքելությունը երկուստեք թե Փարաքարում է տեղի ունեցել, թե Գյումրիում։ Ես անձամբ ֆիզիկապես Գյումրիում եմ ներկա գտնվել եւ զուգահեռ Հայաքվեի հետ ունեցել ենք թե տեղացի գյումրեցի դիտորդներ, թե ես իմ կազմակերպության շրջանակներում ունեցել եմ դիտորդներ ու մի շարք տեղամասերում երկուական դիտորդ ենք ունեցել։ Մենք տեղորոշել ենք, որ տեղամասային կենտրոններ կային, որտեղ հստակ մեխանիզմով դրսում ուղղորդումներ էին տեղի ունենում, կային կոորդինատոր անձինք, որոնք ունեն իրենց մոտ ցուցակներ, որոնց որոշ տեղամասային կենտրոններում նաև ուղեկցում էին ոստիկանության ծառայակիցներ։ Ինչ էր տեղի ունենում։ Մարդկանց ուղղորդում էին տեղամասային կենտրոն, մարդը մտնում էր, քվեարկությունը կատարում էր, հետո դուրս էր գալի, մոտենում էր, զեկուցում էր, հա, ըստ էության իր քվեարկության արդյունքի մասին կամ հակառակը։ Դա եւ իշխանություն եւ ընդդիմություն, թե Անկեղծ ասած, քանի որ իրավապահ մարմնի ռեսուրս էր ակնհայտ նկատելու ոստիկանության աջակցությունը, ակնհայտ է, չէ, որ ընդդիմադիր ուժի մասին խոսք չի կարող գնալ ու չունենք ակնհայտ արձանագրում, որովհետև եթե ընդդիմադիր ուժի կողմից նման բացահայտ քարոզչություն կամ ուղղորդում էր լինում, կամ լիներ, մեկ դեպք է արձանագրել, շատ բիրտ անմիջապես ոստիկանության ծառայակիցների եւ հանձնաժողովի անդամների կողմից արձագանքում եւ արձանագրում տեղի ունեցավ։ Իսկ երկու տեղամասային կենտրոն կային, ընդհանրապես 31/69 եւ 31/70, դրանք հենց քաղաքացիական պայմանագիր ուժի թեկնածուի բնակավայրին հարող, ինչպես հասկացա, տեղամասային կենտրոններն են, այնտեղ հենց իր հարազատ եղբայրն էր շրջում, ով եւս թեկնածու է, հենց անմիջապես տեղամասային կենտրոնի 50 մետր խախտմամբ դիմաց շտաբ էր գործում, որտեղ մեր զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչները կարողացան մուտք գործել ու տեսան քարոզչական պաստառներ եւ որոշակի աշխատանք։ Հենց ֆիքսել էր մեր դիտորդը, որ քաղաքացիները գալիս մտնում են տվյալ հատված եւ այնուհետեւ դուրս են գալիս, գալիս են քվեարկության կամ հակառակը, մտնում են քվեարկության եւ գնում են, ըստ էության մտնում են այդ քարոզչական շտաբ։ Այո, կա կանոն, ընտրական օրենսգիրքը արգելում է տեղամասային կենտրոնի շենքում շտաբի տեղակայում։ բայց մենք մեր օրենսդրությունը համամասնության մեջ ենք մեկնաբանում։ Միևնույն ժամանակ արգելվում է 50 մետր շառավղով որևէ քարոզչական աշխատանքը, անգամ կոնկրետ մի անձի շարունակական ներկայությունը, տառացի ցիտում եմ իրավանորմը։ Եթե որևէ անձ շտաբի 50 մետր շառավղով շարունակական ներկայություն է ապահովում, այդ անձը պետք է նախազգուշացվի, այնուհետև մեկուսացվի այդ տարածքից։ Իսկ կոնկրետ տեղամասային կենտրոններ կային, որտեղ մարդիկ անգամ երբ մենք ուղղորդում ենք ոստիկանությանը, միջամտում ենք, ոստիկանության զգուշացումից հետո րոպեներ անց վերադառնում են նույն իրենց դիրքեր։ Խմբային ուղղորդումներ կար կոլեկտիվներով։ Ունենք դեպքեր, երբ քաղաքացին արձանագրել է, որ իր բնակարանում այլ անծանոթ անձինք են գրանցված, ուղղորդել են կրկին դեպի ոստիկանություն։ Դրանք ձեր գնահատման վարչական լծակների օգտագործում են։ Ակնհայտ իմ գնահատմամբ, այո։ Մեկ այլ հարց է այս դեպքում առանց, թե օրինակ իշխանությունը վարչական լծակ է օգտագործում։ Արդյոք տրամաբանորեն չի ստացվում, որ պիտի այնքան օգտագործի այդ վարչական լծակը, որ 50+1 հավաքի, բայց այս դեպքում 50+1 չկարողացավ։ Այսինքն, եթե անուն ես հանում, ուրեմն պետք է այնքան օգտագործես, որ գոնե նպատակիդ հասնես, բայց այս դեպքում 50+1 չհավաքվեց։ Իսկ այդ դեպքում ինչի համար էին այդ վարչական լծակները։ Այստեղ երկրորդիվ հարցադրում է գալիս։ Հնարավոր է, որ այդ աստիճան չօգտագործվեն վարչական լծակները, ավելի վատ պատկեր լիներ, քան իրենք այս պահի դրությամբ ունեն, չէ, ձևավորած։ Հնարավոր, բնականաբար յուրաքանչյուր ընտրության մասնակցող ուժ ակնկալում է հաղթանակ, այն էլ բացարձակ հաղթանակ։ Բայց այս պարագայում նախ ես համոզմունք ունեմ, որ մեր անմիջական միջամտությունը որոշակիորեն կանխարգելել է այդ վարչական լծակի վերահսկողությունը ու քաղաքացիների ազատ ընտրության կամ արտահայտության նկատմամբ միջամտությունը, որովհետև անգամ երբ դրսից ուղղորդում են, կանգնում են ցուցակներով, սպասում են մարդը մտնի դուրս գա, ավելին ասեմ, հա, նույն իշխող ուժի վստահված անձինք տասնյակներ տեղամասային կենտրոններում ունենք արձանագրած տեսանյութերի, նկարների տեսքով, վարում են ցուցակներ, իրենք հետո հրապարակելուց հետո պնդեցին, որ դա տեխնիկական հաշվարկի ցուցակ է մասնակցելիության, սակայն ցուցակներում տարբեր նշումառման ձևեր կային, երբ ծանոթ մարդիկ էին մտնում, մարդիկ գլխով հարաբերակցություն շրջանակ էին անում, անծանոթ զուտ քաղաքացու ընտրության պարագայում այլ նշում, դա ֆիքսել են ևս տեղում աշխատող մեր դիտորդները ու պետք է համամասնության մեջ վերենք հանել այդ սխեման։ Այդ ամենը առանձին իրանց համամասնության մեջ ընտրողի ազատ, ուղղակի, հավասար ընտրական իրավունքի գաղտնի քվեարկությամբ վրա ներազդելու մեխանիզմ է։ Եւ այո, երբ մարդիկ ակնհայտ գիտեն, հա, միմյանց մարզ է, այնտեղ ուրիշ է պատկերը։ Բոլորը բոլորին իրենց թաղերում, թաղամասերում ճանաչում են ու ակնհայտ էր, հա, հանձնաժողովի նախագահան քաղաքացիները մտնում են, ողջագուրվում են, անվանական մարդկանց ճանաչում են, նույն կերպ իրենց վստահված անձինք։ Ամեն թաղամասում մի մարդ էր նշանակված, ով ըստ էության քաղաքացիների վերաբերյալ տեղեկատվություն ուներ։ Ու այս ամենը քաղաքացիների կամքի վրա ներազդելու մեխանիզմ էր ուղղորդված իշխանության կողմից։ Ու ինչու է օրենսդրությունը ընդհանրապես, թե նախընտրական քարոզչության շրջանում, թե հենց բուն քվեարկության օրվա համար սահմանափակումներ էական սահմանում հենց իշխանություն ունեցող, հա, հանրային պաշտոնատար անձանց, հանրային ծառայության ներկայացուցիչների համար, որովհետև ակնհայտ է, որ մշտապես հանրային ծառայության իշխանության թեկնածուն ունենալու է ավելի լայն լծակներ, այդ թվում վարչական ռեսուրսի դրսևորման, որը թե նյութատեխնիկական ապահովումն է, թե մարդկային ներուժն է, քան մասնակցող մյուս այլ թեկնածուները։ Իշխանություններից էլ այս դեպքում շատ դեպքերում պնդում են, նաև մատնանշում, որ ընդդիմադիր թեկնածուներից էլ կային, որոնք որ ուղղորդել են, որոնք որ այսպես փորձել են վախեցնել, այսպես ասած։ Տեսեք, այստեղ մի քիչ զավեշտի տիրույթում է հայտնվում այդ պնդումը ու իմ գնահատման մի փոքր մանիպուլատիվ է, որովհետև եթե այդպիսի իրավիճակ կար, իր ողջ իրավապահ ներուժը իրենց վերահսկողության ներքո է։ Ինչու իրավապահ մարմինները չեն արձանագրել այդ դեպքերը ու չեն սկսել հետապնդում այն էլ այն դեպքում, երբ տեսնում ենք, որ անգամ այդ մեղադրանքով, որ քարոզչություն են իրականացրել, 75-ամյա եւ 90-ամյա տատիկների են առևանգում, անհայտ ուղղությամբ բերման ենթարկում ու տանում Գյումրիից Երևան, հետո ինչպես պարզ դարձավ։ Ակնհայտ է, չէ, եթե նման իրավիճակներ են եղել, այդ մարդիկ առնվազն արդեն որոշակի վարույթների շրջանակներում համապատասխան վայրերում կգտնվեն եւ գործեր հարուցված կլինեն։ Քանի դեռ չկան հարուցված գործերը կամ փաստացի ապացույցները, իսկ իմ խոսքերի պնդմանը կան մի շարք հարյուրից գերազանցող տեսանյութեր ու լուսանկարներ։ Այդ պարագայում դրանք զուտ պոպուլիստական պնդումներ են մնում։ Տիկին Մելոյան, դուք համաձայն եք այն կարծիքների հետ, որ Հայաստանում ընտրությունները դեռևս ոչ թե ծրագրերի մեջ են, այլ անհատների, մարդկանց միջև են։ Նախ այո, որոշ գերազանցապես այո, որովհետև մարզերում մարդիկ անհատների են ճանաչում, ասեմ ձեզ, մարզերում քաղաքացիները բավականին նույն իրավազեկվածության, իրազեկվածության, իրավագիտակցության խնդիր ունեին, որովհետև դիտորդությունը իրականացնելով նաև արձանագրում ենք, որ քաղաքացին մտնում է տեղամասային կենտրոն ու ընդհանրապես չի տեղորոշվում, չի պատկերացնում ինքը ինչ պետք է անել։ Ու դրանով է պայմանավորված էլ շատ խախտումներ ունենք արձանագրած։ Օրինակ, արգելված է քրեական օրենսգրքով հրապարակել բաց քվեարկություն կատարելը, դա խախտում է գաղտնի քվեարկության եւ քվեաթերթիկ դուրս բերելը, բայց շատ քաղաքացիներ եղել են դեպքեր իհարկե դիտավորությամբ արձանագրված, բայց շատ քաղաքացիներ ոչ միտումնավոր իրենց հետ դուրս են բերում քվեաթերթիկների տրցակը, որոնք չեն քվեարկել, կամ բարձրաձայն ասում են՝ ես կարող եմ այս ուժիներ քվեարկել, կամ ունեցել ենք իրավիճակ նույն կրկին, հա, հանձնաժողովի կողմից որպես խախտում արձանագրված, մարդկանց տրվում է տրցակ, ի դեպ, այս տրցակների տրամադրման կարգի խախտումը առավելապես ես գրանցել եմ 2021 թվականի համապետական ընտրություններին, մարդկանց տրցակները նախապես չեն կարող հավաքվել, տրամադրվել, պետք է իր աչքի առաջ հավաքվեն, որովհետև ընթացքում լինում էր դեպքեր, որ բացակայում էին որոշ քվեաթերթիկներ ու մարդը մտել էր քվեախցիկ, ասում էր՝ իմ ուզած ուժի քվեաթերթիկը բացակայում է։ Այս դեպքում հանձնաժողովն էլ իր հերթին կողմնորոշվելու խնդիր է ունենում։ Օրինակ, ես անմիջապես հորդորեցի քաղաքացուն հանկարծ չբարձրաձայնել իր ցանկալի ուժի անունը, առաջարկեցի հանձնաժողովին մարել քվեաթերթիկների տրցակը ու արձանագրել դա եւ մարդուն տրամադրել նոր 1-ից 9 համարներով նոր տրցակ, որպեսզի գաղտնիությունը չխախտվի։ Ու այդպես է տեղի ունեցավ։ Ու ցավոք սրտի եղել են ուրիշ տիպի խախտումներ, երբ մարդը գալիս է, քվեարկությունը կատարում է, քվեաթերթիկով, ծրարով դուրս է գալիս ու հանձնաժողովի անդամը մոռանում է դրոշմանիշը փակցնել ու քաղաքացին այդպես նետում է քվեատուփի մեջ։ Այդ դեպքում մարդու քվեն կորում է, որովհետև եթե հետագամ հաշվարկի ժամանակ բացում են եւ քվեաթերթիկի վրա չի լինում դրոշմանիշ, այդ ընտրության այդ ձայնը անվավեր է համարվում եւ մարվում է։ Հիմա այդ դեպքում, որտեղ ես եմ գտնվել, իմ ներկայությամբ նման միջադեպ է գրանցվել, առաջարկել եմ հանձնաժողովին արձանագրել այդ փաստը եւ կրկին նոր տրցակ տրամադրել, որպեսզի մարդու քվեարկության իրավունքը, ընտրելու քաղաքական հիմնարար իրավունքը չոտնահարվի։ Բայց եղել են նաև տեղամասային կենտրոններ, որոնք դրանից հետո չեն տրամադրել ու ըստ էության քաղաքացու ընտրական իրավունքը խաթարվել է տեխնիկական պատճառով։ Այսպիսի խախտումները բազմաբնույթ են ու բազմաքանակ, որոնք, այո, ազդեցություն են ունենում ու դուք իրավացիորեն նշեցիք, այո, ցավոք սրտի, դեռ ծրագրերով առաջնորդվող քաղաքացիները բավականին քիչ են։ Ասեմ, այս ընտրության ընթացքում կար մեկ թեկնածու, որը էական, հա, համաչափությունից, օրինաչափությունից դուրս քարոզչություն իրականացրեց ու հենց այս մարդու հետ կապված ունեցել եմ կրկին արձանագրումներ տեղում քաղաքացիների հետ շփման ընթացքում միջքվեարկության օրը, որ հենց ծրագրով առաջնորդվելով եկել են կոնկրետ այդ թեկնածուին քվեարկեն, բայց ցավոք սրտի մեծամասամբ բնականաբար հատկապես մարզերում առաջնորդվում են անձերով ու մի սրա հետ կապված ընդգծում կատարեմ, մեր երբ տեղի ունեցավ 2015 թվականի սահմանադրական ընտրությունները, շատ նուրբ ընտրական մեխանիզմ էր մշակվել, հաշվի առնելով մեր ազգային առանձնահատկությունները, որ մարզում մարդիկ գնում են եւ ընտրում են իրենց համար ցանկալի թեկնածուի, ու մեխանիզմ կար, որ մարդիկ յուրաքանչյուր քաղաքական ուժ կարող է ներկայացնել ցուցակով քաղաքական ուժի ցանկալի թեկնածուների։ Եւ այս դեպքում հետագայում, հա, ընտրական օրենսգիրքը փոփոխության ենթարկեցին, այս սիստեման հանվեց ու գնացքային էֆեկտով համամասնությունը ներդրվեց, այսինքն մարդիկ գնում եւ մի քաղաքական ուժի են ընտրում առաջի դեմքով պայմանավորված ու արդյունքում ձևավորված ազգային ժողովի համամասնության մեջ մարդիկ մարզերում չունեին ներկայացվածություն թեկնածուներ ու արդեն այն սովորույթը, որի համաձայն իրենք գնում են ու իրենց խնդիրները բարձրաձայնում են իրենց մարզային ներկայացուցչի հետ միջոցով, խաթարվեց։ Շնորհակալություն։ Նմանապես։ Հեռանկարում պարլամենտարիզմի զարգացման միջազգային կենտրոնի համահիմնադիր Գոհար Մելոյանն էր։ Նոր ծնվող գաղափարներ ու արդեն հաջողված պատմություններ, տարբեր սերունդներ հավաքվել են մեկ տեղում, կիսվելու իրենց փորձով և խորհուրդներով։ Սա տեղի է ունեցել Տաշիր քաղաքում Դեմ առ դեմ ֆորումի ընթացքում։ Հետաքրքիր է, երբ տարբեր սերունդներ կարողանում են հանդիպել, փոխանակվել մտքերով ու փորձով։ Յուքոմի աջակցությամբ Տաշիրում կայացավ Դեմ առ դեմ սերունդների երկխոսություն մարզային ֆորումը։ Մարզերի երեխաները մարզերում հանրային կազմակերպության նախաձեռնած այս հարթակը մեկտեղում էր հավաքել 500 ավագ և կրտսեր սերունդի ներկայացուցչի։ Երիտասարդները ներկայացրին իրենց եզակի փորձառությունն ու հաջողությունները, ոգեշնչելով ինչպես հասակակիցներին, այնպես էլ ավագ սերնդին։ Դե իսկ Յուքոմն էլ ոչ միայն աջակցել է միջոցառման կազմակերպմանը, այլ նաև ակտիվորեն մասնակցել է աշխատանքներին։ Յուքոմը արդեն սկսել է բավականին աշխատանքներ տանել, ենթակառուցվածքները փոխել, նորը ներդրել, զարգացնել եւ հատկապես խոսքը գնում է այստեղ 5G-ի մասին։ Դա առիթ է, որ ինչու՞ չէ 5G ենթակառուցվածքը օգտագործել ու իրենց մտքերը, իրենց ծրագրերը կյանքի կոչել։ Ու պարզ գաղափարախոսություն այն է, որ փորձը պետք է կիսել, փորձը պետք է փոխանցել այս նոր սերունդին, որ իրենց մտքում ու հոգում կա այն միտքը, որ վաղը պետք է ավելի լավ լինի ու այստեղ է, որ մենք պետք է միշտ կանգնած լինենք իրենց կողքին։ Յուքոմի ուսուցման և զարգացման ավագ մասնագետ Աստղիկ Մնացականյանը որպես մենթոր աջակցել է Կարինե Օգանեսյանին «Իմ 5000 պլյուսը» թեմայով ելույթի ընթացքում։ Այս միջոցառումը ինձ համար իրոք դեմ առ դեմ սերունդների երկխոսությունն էր իր մեջ ներառում։ Ապագայի համար վախերս էլ ավելի քչացավ ընդհանուր ու ինչպես իմ մեսեջում էր, ամեն ինչ էլի մեր մտքում է։ Այս ֆորմատը հնարավորություն է տալիս երկու սերունդներին միմյանց լսել, հարցեր տալ, ազատ միջավայրում շփվել, ստեղծել կապեր և համագործակցություն։ Ֆորումում պատանի խոսնակները ներկայացրին իրենց փորձը, կազմակերպեցին ցուցադրություններ, կապերի ստեղծման հանդիպումներ ու պանելային քննարկումներ։ Միջոցառումն ավարտվեց եզրափակիչ համերգով։ Միջոցառման ավարտին հայտարարվեցին հովանավոր ընկերությունների՝ Յուքոմի, ID Bank-ի և Իդրամի կողմից կազմակերպված մրցույթների հաղթողները։ Յուքոմի կողմից Ռալֆ Իրիկյանը հանձնեց մասնակիցների ու հաղթողների նվերներն ու մրցանակները։ Հռիփսիմե Ավագյան, Հորիզոն։ Հորիզոնում այսօր այսքանն էր, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով խաղաղ և բարի գիշեր։